Ես այսօր առավոտյան ասել եմ, եթե այն մեղադրանքը ինչ որ այսօր փորձում եմ ընդունել, եթե այս օրենքը դիարժեք իրարեմ, ու արդար կերպով իրենց մարզպետները պետք է ցմա ազատազրկվեն։ Այն ճնշումների համար, որ գործադրել են դպրոցի տնօրենների, համայնքի ղեկավարների և տարբեր հիմնարկների ղեկավարների նկատմամբ։ Իսկ ընդհանրապես մի կոչ, որ գնացեք ընտրություններին և ներկայացնել երկրի վիճակը, որ ասել այո, սա հայրենիքի փրկության ընտրություն է, դրա համար վաստակ ունեցող պրոֆեսորը հերթական սրիկայություն։ Ինչ են իրականում ուզում անել սրանով։ Վախեցնել, այն որ մուրճը վերցրել է, ձեռնգել էր փողոցները, հիմա էլ ասում է պետք է օրենքի դիկտատուրա լինի, դա իր նպատակը դա չէ, իր նպատակը Նիկոլի դիկտատուրա հաստատելն է երկրում, մեկ անձի բռնապետություն հաստատելն է, որը մենք թույլ չենք տալու։ Բոլոր հնարավոր միջոցներով պայքարելու ենք այս իշխանության դեմ և մեր մոտեցումների ու կեցվածքների մեջ ոչինչ չի փոխվել։ Այո, այս իշխանության վերարտադրությունը վտանգ է մեր պետականության համար։ Պարոն Չարչյանի, կանոնավորելու կարծես հարցն է դրված, սրա դեմ ինչ կարելի է անել, ոնց կարելի է պայքարել։ Տեսեք, այն ճնշումները իրենք, որ գործադրում են դատարանի վրա, այդ ակնհայտ է, նաև այս դատավորների անցած ճանապարհը, այն մեթոդները, որ այս ժամանակահատվածում կիրառել են, մենք մեր աջակցությունն ենք հայտնելու, իրավական, իրավաբանական, փաստաբանական լուրջ խումբ է աշխատում, նաև հանրային ճնշումը, պայքարը պետք է լինի։ Դեռ հույս ունենք, որ կհասկանան այս ամեն ինչի խորությունը և ճիշտ որոշում կկայացնի։ Պարոն Սաղաթելյան, վերջին օրերին իշխանությունների կողմից, այսպես պարբերաբար խոսվում է օրենքի դիկտատուրա հաստատելու մասին, ողբատե հեղափոխության, ողբատե մանդատի մասին, սա կարող ենք համարել այս գործողությունների փուլի սկիզբը և շարունակական լինելու են նման գործողությունները այս իշխանությունների կողմից։ Իրենք, ես ասացի արդեն, ինքը փորձելու է ոչ թե օրենքի դիկտատուրա, այլ իր անձի դիկտատուրա հաստատել։ Ինքը ամեն ինչ անելու է, երկրում են անընդհատ ժողովրդավարությունից խոսող անձը, ժողովրդավարության ու ժողովրդի հետ կապ չունի։ Ինքը փորձելու է դիկտատուրա հաստատել, մեր առաքելությունը նաև դա թույլ չտալ և կանխել։ Իհարկե սա ասկիզմն է, իհարկե ինքը պետք է փորձի և լրատվամիջոցներին լռեցնի, և ընդդիմադիրներին լռեցնի, և այն համայնքի ղեկավարներին, ովքեր իր հետ չեն, և այն գործարարներին, բոլորին իր ձեռքը ճար լինի, այս 270,000 մարդը, որ մեզ քվե է տվել, դրանց բոլորին կկալանավորի։ Այս այդ մարդու տեսակը, ուսի կարծում եմ որևէ մեկի համար էլ նորություն չի։ Մեր խնդիրն է սա թույլ չտալ ու թույլ չենք տալու։ Մեր դաշինքի յուրաքանչյուր անդամի կամ մեր ընտրողներից որևէ մեկի նկատմամբ ճնշումները մեր կողմից արժանանալու են համապատասխան արձագանքի։ Ինչ ակնկալիքներ ունեք դատարանից, ինչ եք կարծում, ինչ որոշում կկայացնի դատարանը։ Քանի որ իրավական որևէ հիմք չունեն, հույս ունենք, որ արդար որոշում կկայացնեն։ Դեռ հույս ունենք։ Ես մի հաստատ, եթե գործակցի աշխատակցի ասում է, խնդրում եմ, հորդորում եմ, արտադրում եմ մասնակցել քվեարկությանը, դա ինչ է ձեզ։ Իսկ եթե մարզպետն է ասում, դա ինչ է։ Ես ձեզ եմ հարցում։ Չէ, օրենքը մասնակի չենք իրարում, ես շատ ուղի եմ ասում, եթե մարզպետն է ասում ու ստիպում ու աշխատանքից հանում, եթե օրինակ թող գնան հենց հիմա հետաքրքրվեն այն մարդկանց, ովքեր կանչել են պոլիկլինիկայի տնօրեն Գյումրիում, դպրոցի տնօրեն, ազատել են աշխատանքից, մեր հանրահավաքին մասնակցելու, բազմաթիվ ոստիկանների լայք անելու համար, այսինքն այս օրենքը բանա մեկում է չէ գործում, այդ օրենքի դիկտատուրա հաստատողը պարոն Չարչյանը հորդորել է, ասել է, որ երկիրը վտանգի մեջ է, գնացեք ընտրության, ճիշտ ասա, ինչ ասել է, հենց հիմա էլ կրկնում եմ ու հաստատում եմ, մի բան էլ քիչ ասա, այո, երկիրը վտանգի մեջ է։ Բայց գործատուն ինչ պետք է իր աշխատողին ասի, պարտադրում եմ։ Գործատուն չի ասել, պարտադրում եմ, գործատուն բացատրել է երկրում ստեղծված իրավիճակը ու ճիշտ արա։ Շնորհակալություն։